Ցայգ հեռուստաընկերության եթերում իրականում հաղորդաշարն է, ես Նազոլի Բաղդասարյանն եմ, բարև ձեզ։ Իրականում Հայաստանը զարգացման ուղու վրա ձգտում է ժողովրդավարության եւ համամարտկային արժեքների հաստատման, ու սրանով նա ձգտում է դեպի Եվրոպա։ Իսկ ինչու՞, կիմանանք այսօր ծրագրի ընթացքում, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, թույլ տվեք ներկայացնել այսօր տաղավարում իմ հյուրին, Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրախ ենք ձեզ տեսնելու մեր տաղավարում, Եվրոպայի օրերի ընթացքում առավել ևս։ Եվ շատ կարևոր է, որ մենք խոսելով եվրոպական արժեքների մասին, նախ եւ առաջ հասկանանք, թե որն է եվրոպական եւ հայկական արժեքների հենքը։ I believe that the foundation for our shared values is very strong. We are part of the same civilization. Armenia is the first Christian country, and a lot of these values that we talk about, like human rights, democracy, rule of law, have very strong roots in Christianity, in the common history that we have gone through. Կարծում եմ, որ այդ հենքը բավականին ամուր է, քանի Եվրամիությունը եւ Հայաստանը այսօր կիսում են ընդհանուր քաղաքակրթություն, Հայաստանը աշխարհի առաջին քրիստոնեությունը որպես պետական կրոն ընդունած երկիրն է, իսկ քրիստոնեության արժեքները այն արժեքներն են, որոնք որ այսօր դավանում է Եվրոպան, մասնավորապես խոսքը ժողովրդավարության, իրավունքի գերակայության եւ արդարության մասին է։ Շատ կարևոր է, որ այս արժեքների համատեքստում երկու կողմերն էլ կարևորում են հիմնական բաղադրիչները։ The European identity is based on several pillars, but these values like human rights, the rule of law, democracy are seen as the backbone of what we consider to be European identity. Կարելի ասել, որ այսօր եվրոպական ինքնությունը որպես այդպիսին իհարկե հենված է բազմաթիվ իրավունքների եւ ազատությունների վրա, բայց ողնաշարը կազմում են մարդու իրավունքները, ժողովրդավարությունը եւ իրավունքի գերակայությունը. Of course, we are different. Our societies are different. So each of these values finds its implementation, its embodiment, which is an integral part of our own national identity. And that's also the case for Armenians. Իհարկե հասարակությունները տարբեր են, եւ խոսքը նաեւ Հայաստանի հասարակության, հայ հասարակության մասին է, եւ ակնհայտ է, որ այդ արժեքները ներկայացվում են նույն ձևով, բայց իրականացումը գտնում են կամ մարմնավորումը գտնում են տարբեր միջոցներով. But Armenians, like all Europeans, believe in free elections. They believe that they should have a voice in deciding about who represents them in the parliament, in representative bodies. Դրանք բոլորը կազմում են մեր ազգերի ինքնությունը սկզբունքորեն եւ հայերն էլ ինչպես եվրոպացիները հավատացած են, որ նրանք կամ ժողովուրդը պետք է որոշի, թե ով պետք է ժողովրդին ներկայացնի, ինչպես Հայաստանում, այնպես էլ եվրոպական երկրներում կամ ամբողջ աշխարհում հայերն էլ հավատացած են, որ իրենց ներկայացնողին կամ իշխանությունը պետք է ընտրեն ձայնով, այսինքն ընտրության միջոցով. Armenians, like all Europeans, want to have fair and independent courts. Հայերը ինչպես եւ բոլոր եվրոպացիները ցանկանում են ունենալ արդար եւ անկախ դատարաններ. And they believe that we are all equal before the law, that there are no privileged people. Եվ հավատացած են, որ օրենքի առջև բոլորս հավասար ենք եւ չկան արտոնյալներ. And they believe that people should be selected for jobs, in particular for high-level jobs on the basis of their merit. Եվ հավատացած են նաև, որ բարձրաստիճան պաշտոններում մարդիկ պետք է ընտրվեն, ընտրվող պաշտոններում մասնավորապես ըստ արժանվույն. But at the same time, the Armenian society is conservative. The Armenian society believes in traditional values. Բայց միաժամանակ հայ հասարակությունը պահպանողական է եւ հավատում է ավանդական ձևավորված արժեքներին. And Armenian society believes in the value of family. Միաժամանակ նաև մեծապես արժևորելով ընտանիքը. Which I believe is a beautiful thing. Իսկ դա իմ կարծիքով շատ գեղեցիկ է. So Armenians, be yourself.
Հետևաբար պետք է հայերին խնդրենք առաջին հերթին մնալ այն, ինչ որ նրանք կան։ Կարծում եմ, որ հայերի ինքնության հաստատման ու պահպանման հարցում մենք դարերով եկած մոտեցումներ ունենք, բայց ներկայիս աշխարհը ստիպում է զարգացման նոր մոդելներ ընդօրինակել։ Պարոն Սվիտալսկի, ընդհանրապես վերջերս կնքված Հայաստան-Եվրամիություն ընդլայնված եւ համապարփակ համաձայնագիրը ենթադրում է Հայաստան-Եվրամիության հարաբերությունների զարգացման նոր մեկնարկային կետ։ Ինչ կարելի է ակնկալել այստեղից։ First of all, let's note that the new agreement will be in provisional application from the 1st of June. Նախ եւ առաջ անհրաժեշտ է արձանագրել, որ հունիսի 1-ից նոր համաձայնագիրն անցնում է ժամանակավոր իրականացման փուլ. And this is a very important point in time because now when the agreement can be applied provisionally, we can indeed focus our efforts on bringing about concrete results from the implementation. Եվ քանի դեռ պայմանականորեն այս համաձայնագիրը պետք է սկսի իրականացվել արդեն, կարող ենք նաև ակնկալել շատ կոնկրետ արդյունքներ. A lot depends on the Armenian government, all Armenian stakeholders, how much they want to profit from the new agreement. Շատ բան կախված է իհարկե Հայաստանի իշխանություններից եւ նաեւ հայ հասարակությունից, հիմնական շահագրգիռ կողմերից, այն տեսանկյունից, թե ինչ ակնկալիքներ ունեն վերջիններս նոր համաձայնագրի իրականացումից. The agreement, I believe, contains a big potential for the modernization of Armenia. Ես համոզված եմ, որ այն պարունակում է բավականին մեծ ներուժ Հայաստանի արդիականացման համար. And I believe that implemented well, it can really bring tangible benefits for ordinary Armenians. Հավատացած եմ, որ պատշաճ իրականացման դեպքում այն կարող է իսկապես շոշափելի արդյունքներ բերել բոլոր հայերի սովորական քաղաքացիներին. We on our side, we are ready to share expertise, share the European experience. Մենք մեր կողմից պատրաստ ենք կիսվել այն փորձագիտական ներուժով, որ ունենք, եւ միաժամանակ ներկայացնել եվրոպական փորձը. We are ready to make available to Armenia our regulatory basis. Մենք պատրաստ ենք Հայաստանի Հանրապետության համար հասանելի դարձնել կարգավորման այն մեխանիզմները, որ ունենք Եվրոպայում, and also provide financial resources to help Armenia implement the provisions of the agreement. Եվ իհարկե տրամադրել անհրաժեշտ ֆինանսական միջոցները այս նոր կնքված համաձայնագրի դրույթներն իրականացնելու նպատակով. We are planning to set aside a so-called technical facility to support the implementation of the agreement. Մենք պլանավորում ենք ստեղծել տեխնիկական մարմին, որի հիմնական առաքելությունը լինելու է այս համաձայնագրի իրականացման աջակցություն տրամադրելը. But as I said, the main responsibility lies with the government, with other state and public institutions. Բայց ինչպես արդեն ասացի, իրականացման հիմնական պատասխանատվությունը իր վրա է կրում կառավարությունը, պետական եւ մի շարք այլ մարմիններն ու կառույցները եւ հայ հանրությունը։ Կարևոր է, որ երկուստեք այդ համաձայնությունը կա եւ հաջորդական փուլերը պետք է լինեն բնական զարգացման ընթացք։ Իմ հաջորդ հարցը այսպեսին է. Հայաստանը, գիտեք, ձգտում է ժողովրդավարության եւ այս ժողովրդավարության ձգտման ճանապարհին վերջին դեպքերի համատեքստում Թավշյա հեղափոխություն եւ այլն մենք կարծես թե մեկ քայլ առաջ ենք այսօր։ Ինչքանով սա կարող է օժանդակել եվրոինտեգրման ճանապարհին։ Well, I believe what we have witnessed in the past weeks are several important developments. Կարծում եմ վերջին մի քանի շաբաթների ընթացքում մենք տեսել ենք, վկայել ենք մի շարք կարևորագույն զարգացումներ. First of all, the agreement that we are now discussing, the SEPA agreement, was ratified unanimously by the National Assembly of Armenia. Դրանցից մեկը նախ եւ առաջ այն փաստն է, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից միաձայն վավերացվել է նոր ընդլայնված համապարփակ համաձայնագիրը. Which is very important because it shows that there is a very strong political consensus among all political parties and political stakeholders forming
the political stage of this political scene of Armenia. Ինչը չափազանց կարևոր է, որովհետև դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունում արկա բոլոր քաղաքական ուժերը, քաղաքական գործիչները, քաղաքական հարթակում արկա բոլոր կողմերը փաստորեն եկել են փոխհամաձայնության կամ ունեն նույն կարծիքը այդ համաձայնագրի վերաբերյալ։ The second aspect is the voice of the people, the voice of the Armenian society. Երկրորդ հարցը դա իհարկե հայ հասարակության ձայնն է, ժողովրդի ձայնը։ The Armenian society has sent a strong signal that they want to live in a state which is free from corruption. Հայ հասարակությունը շատ հստակ ազդակ է ուղարկել իր քայլերով, որ ցանկանում է ապրել մի պետությունում, որը զուրկ է կոռուպցիայից, a state based on independent and fair judiciary. Մի պետությունում, որ հիմնված է անկախ եւ արդար դատա իրավական համակարգի վրա, state based on the principle of equality of all citizens, free from nepotism and cronyism. Մի պետությունում, որը առաջին հերթին հիմնված է արդար հարաբերությունների վրա, խոսքը վերաբերում է մասնավորապես մասնագիտական վարվելակարգի ապահովման, հովանավորչությունից ձեռբազատվելու կարողություններին. A state where the economic activity is conducted on a level playing field. Մի պետությունում, որտեղ բոլորն հավասար են օրենքի առջև եւ խոսքը մասնավորապես տնտեսական գործունեության մասին է. A society where media are free and they deliver to the nation a voice of the society. Եվ սա մի հասարակություն է, որը ձայնը լսելի է եւ հասարակության ձայնն է, որ որոշիչ է. And if that is the message which the Armenian society has been articulating in the past weeks, then we are ready to help. We are ready to assist in the implementation of these expectations. Եթե դա է այն հիմնական ուղերձը կամ այն ազդակը, որը հայ հասարակությունն ուղարկում է ամբողջ աշխարհին վերջին մի քանի շաբաթների ընթացքում, ապա մենք վստահաբար պատրաստ ենք աջակցելու հայ ժողովրդին այդ ճանապարհին. Because that's exactly how we want to build and develop our societies inside the European Union family. Կանզի դա է հենց այն ճշգրտորեն ընտրված այն ճանապարհը, որը մենք ենք անցնում Եվրամիությունում մեր հասարակությունները ստեղծելիս, զարգացնելիս. So yes, these two factors, the political consensus and the voice of the society, gives us another motivation. Այսինքն իսկապես սա եւս նոր մեկ այլ հիմնավորում է Եվրամիության համար, խոսքը մասնավորապես այն ազդակներն են, որ հասարակությունից մեզ տրված են. Շատ կարևոր է պարոն Սվիտալսկի, որովհետև ձեր նշած արժե համակարգերի մեջ կարևոր հիմնասյուններ կան, որոնք իհարկե ժողովրդավարության հենքն են հանդիսանում, եւ ցանկացած ժողովրդավար երկիր պետք է հիմնվի եւ խոսքի ազատության, եւ սոցիալական արդարության, եւ քաղաքական ազատությունների վրա։ Սա հասկանալի է Հայաստանի համար եւ իհարկե Հայաստանը ձգտում է դեպի քաղաքակրթության բնորան, դեպի Եվրոպա։ Իմ հարցը այսպեսին է, ինչու է Եվրոպան ուզում համագործակցել Հայաստանի հետ։ We consider Armenia to be an integral part of the European family of nations in a wider sense. Մենք Հայաստանին դիտարկում ենք որպես եվրոպական առավել լայն ընտանիքի անբաժանելի անդամ։ Armenia forms part of European neighborhood. Հայաստանը նաև մաս է կազմում եվրոպական հարևանության։ And the European Union has been recently putting particular emphasis on developing relations with the neighbors of the European Union. Իսկ ինչպես գիտեք, Եվրամիությունը վերջերս բավականին մեծ շեշտ է դնում, մեծ ուշադրություն է դարձնում Եվրամիության իր հարևանների հետ ունեցած հարաբերություններին։ Not only members to the south, but also members to the east. Եվ խոսքը ոչ միայն հարավային հարևան երկրների, այլև արևելյան հարևան երկրների մասին։ And we consider simply Armenia to be part of this neighborhood. Մենք Հայաստանին դիտարկում ենք որպես այդ հարևանության մի մաս։ The additional argument which, for instance, plays a very important role in my personal motivation is, of course, the fact that Armenia has contributed a lot to the European identity, to the European culture, to the European values. Մեկ լրացուցիչ փաստ, որը մասնավորապես իմ անձնական կարծիքով եւս մեկ անգամ ամրապնդում է այս փաստարկը, կայանում է նրանում, որ Հայաստանն է մեծապես նպաստել եվրոպական ինքնության, եվրոպական արժեքների քաղաքակրթության ձևավորմանը. By strengthening our relations between the European Union and Armenia,
we want to promote the contribution of Armenia to our societies in terms of culture, in terms of creativity, but also in terms of economic benefits. Ամրապնդելով հարաբերությունները Հայաստանի Հանրապետության հետ, մենք առաջին հերթին հնարավորություն ենք տալիս Հայաստանի Հանրապետությանը ել ավելի նպաստելու եվրոպական հասարակության զարգացմանը, ձևավորմանը եւ զարգացմանը, մասնավորապես մշակույթի, ավանդույթների եւ ինչու ոչ տնտեսական նկատառումներով։ Շատ կարեւոր է, որ բացի քաղաքական, տնտեսական հենքից համագործակցությունը ունենա նաեւ մշակութային հենք։ Ինչպես եք տեսնում հարաբերությունների զարգացումը հենց մշակութային երկխոսության միջոցով։ We here in the European Union delegation try to enhance this cultural bridge between Armenia and the European Union. Մենք Եվրամիության պատվիրակությունում փորձում ենք ամրապնդել այդ մշակութային կամուրջը, որը հենք է ծառայում Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների համար։ Armenia is rich in talent. Հայաստանը հարուստ է տաղանդներով։ I think one of the assets of the Armenian society is creativity in particular. Կարծում եմ, որ հայ հասարակության առավել արժեքավոր ակտիվներից մեկը, միջոցներից մեկը դա ստեղծարար միտքն է։ And I believe that since we are proceeding from the same values, that this cultural element emphasizing the creative contribution of Armenians is very important. Եվ քանի դեռ հենքը նույնն է մշակութային, ավանդական, արժեքային տեսանկյուններից, ապա ստեղծարար մտքի արկայությունը եւ դրա փոխանցումը Հայաստանից դեպի Եվրոպա կարելի դիտարկել որպես ավելացած արժեք։ So it's very important that Armenia is part of the Creative Europe program, that Armenia is planning to conduct activities within the framework of the European Year of Cultural Heritage. Հետևաբար չափազանց կարևոր է, որ Հայաստանը մաս է կազմում ստեղծարար Եվրոպա նախաձեռնության եւ միաժամանակ մասնակցելու է ընդհանուր մշակութային ժառանգության ձևավորման գործընթացին։ And in many aspects Armenia can become a regional hub for cultural activities. Բոլոր մի շարք հայեցակերպերից ելնելով Հայաստանը կարող է դառնալ մշակութային գործունեության ու միջոցառումների տարածաշրջանային հանգույց։ We wanted in our action plan 2018 to have a flagship project on creative industries, concentrating here on Gyumri. Մենք ցանկանում էինք մեր նախաձեռնություններում դիտարկել մի դրոշակակիր ծրագիր, առաջնահերթային ծրագիր, որը որ պետք է կենտրոնանալ հենց ստեղծարար մտքի զարգացման վրա եւ պետք է հիմնվել այստեղ Գյումրիում։ Because the experience of Europe is that culture is not only something that makes us richer in terms of our outlooks and mindsets, but culture can be a source of economic growth. Որովհետև մենք Եվրամիությունում կարծում ենք, որ մշակույթը չէ միայն, որ կարող է մեզ ավելի հարստացնել եւ մշակույթը դիտարկում ենք դեպքերի մեծ մասում նաեւ որպես տնտեսական աճին նպաստող համագործակցության կամ խթան։ Իրականության մեջ տեսնենք, որ Եվրոպայի օրերը, որոնք տարիներ շարունակ անցկացվում են, փոխգործակցության եւս մեկ հարթակ են։ Այսօր էլ Եվրոպայի օրերի շրջանակներում դուք Գյումրիում եք եւ ինչ ակնկալիքներ ունեք հենց Եվրոպայի օրերից ու ինչպիսին են եղել նախորդ տարվա արդյունքները։ We consider Europe Day to be a festive occasion to show that we are together with Armenians, that we form part of the same family. Մենք Եվրոպայի օրը դիտարկում ենք որպես եւս մեկ հանդիսավոր առիթ Հայաստանի Հանրապետությանն ապացուցելու, որ Հայաստանը մեկ ընդհանուր ընդլայնված ընտանիքի մաս է կազմում։ This year we concentrate on messages addressed mainly to the young generation, in particular children, families with children. Այս տարի փորձում ենք ավելի շատ հանդես գալ այնպիսի ուղերձներով, որ հասցեագրված են երիտասարդներին, երիտասարդ ընտանիքներին, նոր ծնված երիտասարդ երեխաներով։ We have a very light program with music, theater performances, dances. Ծրագիրը բավականին թեթև է, եթե կարելի այդպես ասել, երաժշտությամբ, կատարումներով, ինչպես նաև ներկայացումներով, պարերով։ So it is, an occasion to share the joy.
Այսինքն մի առիթ է կիսելու ուրախությունը։ We understand that life is mostly difficult still. There are problems, in particular here in the region. Հասկանում ենք, որ կյանքը դեռ դժվար է, բազմաթիվ խնդիրներ կան եւ մասնավորապես այստեղ ու մարզերում ընդհանրապես։ But we celebrate hope. This Europe Day is about hope, better future. Եվրոպայի օրվան մենք առաջին հերթին տոնում ենք հույսը, որը որ վերաբերում է ավելի պայծառ ապագային։ But we are changing the format every year. So probably next year we will come up with some new ideas. Հանդիսությունների ձևաչափը մենք ամեն տարի փոխում ենք եւ հավանաբար հաջորդ տարի հանդես կգանք նոր գաղափարներով։ Ես հուսով եմ, որ ոչ միայն այս շրջանակներում, այլ այն մեծածավալ ծրագրերը, որոնք Եվրամիությունը իրականացնում է Հայաստանում, կարողանանք առաջիկայում ներկայացնել մեր հանրությանը հաղորդումների միջոցով։ Իսկ այսօր ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել ձեզ, որ ընդունել եք մեր հրավերը, եւ իհարկե շատ կարեւոր է, որ Եվրոպայի օրերը անցկացվում են Հայաստանի տարբեր մարզերում եւ հաջորդ մարզում կլինեք ու լավ ծրագրեր ու իրագործումներ այդ ամենին։ Thank you so much and I wish you good luck. Շնորհակալություն, հաջողություն։ Հարգելի հեռուստադիտողներ, ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկու հետ։ Կհանդիպենք։